Այնջան, դու այստեղ խաղա, էլ սրանց չկպնես, դա կուգջան։ Էլ սրանց չկպնես, արելս։ Սյո։ Մայն կատնիատես դուր ինձ փոքրիքներին բարև ենք, ասում ես ար, ես այս տիրուն չուպիկները տարիս եմ ես կեզ, այս սրանք, այս տիրին է, հիմա բարև ասենք, փոքրիքները, մի Այսօր ձեզ հետ է Մարինկան և հենց ասում եմ Մարինկան և դու ասա Արենը, ուսես ցույցտուր Արենին, հիմա բարև ենք ասում, Մարինկ ինձ ես նայում, Արենին ինձ ես նայում, Մարինկ նա մի քիչ Արենի մոտ, ապրես, սենց Արենին ծի, սենց Արենին սենց հարա, Արեն, դուր չուպիկը, ու չէ դեր տասեր, դասվանք է։ Հատարդաս! Ան, դու այդ հիար չուպիկ բրնի։ Հատարդաս! Հատարդաս! Մի հատեր? Հատարդաս! Բարեզ ես իրելի փոքրիկներ, մեզ հետ է Մարինկան և… Արանը! Բարձր! Մարինկան այսօր տեսնենք ինչ է պատրաստել մեզ համար, ինչ կա քոմոդ Մարինկան, ծույց տուր մեզ, արեն արդեն ծույց է տալիս, մեծ մեծ չուպաչուպսեր են նրանց մոտ, ապա տեսնենք, Մարինկա ալիկում է, մեզ հետ է այսօր Մարինկան և… Արենը! Արենը! Այսօր Մարինկան և Արենը մեզ համար պատրաստել են… չուպաչուպսեր, այո, շատ մեզ չուպաչուպսեր են, ինչ ենք անելու? Բացելու ենք! Դու ուզում էր չուպաչուպսով խաղանք այսօր? Բադարդաս! Ուզում էր չուպիկներով խաղանք? Հա։ Չէ, պլաստիկինով էր դու ուզում խաղանք? Հա։ Չուպիկով խաղանք! Պասլի մի հատ են չուպիկը դնենք վերև։ Չեմ ուզում չուպիկը խաղանք! Հա։ Հիմա ե Արեն ասա չէ Վերատիրինը Հա, դենց վերցրա, արեն վերցրա, չկսես պոլին, վերցրա, ասա չէ Այն Մայն կա իրկու ատ մելու վերցրա Կկցրա Մարինկան գնա արեն արեն գրական լի չուշուտ արեն գրական լի կամ գնական լի կամ գնում ես սենյակ արեն չով գնական լի ու կուկուր Բարև ձեզ փոքրիկներ, ձեզ հետ է Մարինկան, Մարինկան,
Ինչ ես պատրաստել մեզ համար այսօր? Ինչ է դա? Չուպիկ։ Էլ մատի գտքի թիկը չտանես։ Չուպիկներ են սրանք, ճիշտ է։ Տեսեք փոքրիկներ ինչ մեծ չուպիկներ են։ Կարմիր գույն։ Էլ ինչ գույն ունես այստեղ։ Մանուշակագույն։ Այս մեկն էլ էր մանուշակագույն։ Կարծես թե ոչ, սա կարմիր է։ Բայլավ մի հատ էլ, հա։ Պլաստիրին եմ ուզում։ Պլաստիրին ես դու ուզում։ Իսկ ինչպես անենք, որ այս չուպիկներն անհայտանան և նրանց փոխարեն պլաստիրիններ առաջանան։ Ես սրանք դնեմ, ասենք սուրպրայզ։ Չէ, դե աչքերդ փակի, ես սրանք դնեմ, նոր կասես անակնկալ։ Դե փակի աչքերդ, անակնկալ քեզ, Մարինկա։ Ինչեր հայտնվեցին քո մոտ։ Պլաստիրինի չուպաչուպսեր, կանաչ գույն, նարնջա գույն։ Քեզ դուր են գալիս այս պլաստիրինները։ Մանուշակա գույն, դեղին և վարդագույն։ Այսօր մենք կպատրաստենք Միկի Մաուս պլաստիրինից, նրա ընկերուհի Մինի Մաուսը պլաստիրինից, կպատրաստենք ծաղիկներ, ձմերուկ, ծաղիկներ, այո, ծաղիկներ, դե սկսենք, սկսեցինք, եկեք Մինի Մաուսին պատրաստենք վարդագույն, համաձայն ես Մարինկա, դե վերցրու, ստացվեց, ոյ, մենք շփոթվեցին և Միկի Մաուսին պատրաստեցինք, ոչ թե Մինի Մաուսին։ Մեր Միկի Մաուսը պատրաստ է, դնենք այստեղ, հիմա կանաչ գույնով կպատրաստեն Մինի Մաուսին։ Ունի Մայուս։ Դեղին գույնի Մաուս ենք պատրաստում, հիմա Մինի Մաուսն ենք պատրաստում։ Մինի Մաուսը, Միկի Մաուսը, դե ցույց տուր, ահա, շատ գեղեցիկ է, Միկի Մաուսը և Մինի Մաուսը, ճիշտ է, մեզ մոտ գույները սխալ ընտրվեցին, բայց ես կրկին անկապ խոսում եմ։